Գործարար Սամվել Ալեքսանյանի կինը շողերին ան բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Քիչ պակաս ակտիվ չէ նաև նրանց հարսը Ինգան։ Վերջինս լուսանկարը իր հարակել Instagram-ի էջում։ Լավագույն սկեսուրը գրել է Ինգան ցույց տալով շքեղ ծաղկեփունջը, որը ստացել է սկեսուրից։ Նշենք, որ վերջերս Ինգան նշում էր ծննդյան տարեդարձը շողերին անել իր էջում գրել էր. Ինգուլ ջան, աղջիկը երբ գալիս է քեզ հարս, դառնում է քո աղջիկը, քո տղայի կեսը։ Տան լուսավոր կետը։ Ինչու լուսավոր։ Քանզի երեխան լույս է, իսկ նա դառնում է տան լույս բերող ուժը։ Ծնունդդ շնորհավոր, իմ աղջիկ, գրել էր շողերին ան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։